Շնորհակալություն Թուրքին Կարապետյան, այժմ մարդու իրավունքների պաշտպան ունի եզրափակիչելութի հնարավորություն պարոն Թաթոյան համեցեք ամբյունի մոտ։ Շնորհակալություն։ Ես կսեմ մի շարք արձագանքներից, նաև պատգամավորների։ Խոսվեց նախ առաջինը պարոն Ուրիխանյանը, հետագայում Տիկին Ստեփանյանը կորոնավիրուսային համավարակի խնդիրներից և ոստիկանության գործողություններից։ Նախ հարց բարձրացվեց, որ այո, ոստիկանությունը կոպիտ էր, բայց դե դա անհրաժեշտ էր կորոնավիրուսային համավարակը կանխարգելելու համար։ Ես ուզում եմ ասել նախ ի սկզբանե սխալ էր ընտրված քաղաքականությունը։ Ոստիկանությունը հայտնվել էր, ես պատահական չեմ ասում, դարձել էր իրավական կարգավորումների իրավական այդ զոհը, առանց նախապատրաստելու ոստիկանությանը, ամբողջությամբ ուղղված էին բոլոր ուժերը մարդկանց բերման ենթարկելու վրա։ Այլ ընտրանքը գլխավոր դիտվում էր մարդկանց բերման ենթարկելը։ Ասենք ով ինձ կարող է բացատրել, ինչ կապ ունի մարդը դիմակը պատշաճ չի դրել կամ դիմակ չի դրել ազատությունի զրկեն տանել ոստիկանություն։ Բա հլը բերման ենթարկելուտը չկայացած էր Հայաստանում, չէ՞։ Բա և կայացած էլ չի։ Եվ ստացվում էր, որ ինչ էր առաջանում, կողմնակի բացասական հետևանքները։ Անհամաչափ ուժի խնդիր էր գալիս, 3-4 հոգով մարդուն բերման էին ենթարկում, ինչի համար, դիմակ չկրելու համար։ Բա իրականում ոչ թե պետք է բերման ենթարկեին ազատությունից զրկեին, այլ պետք է դիմակ տային մարդուն, պետք է առաջարկեին, ասեն հարգելի քաղաքացի, դիմակ խնդրում եմ կամ բացատրեին դրա բացասական հետևանքները։ Ոստիկանությունը ոչ թե պետք է իր գործողություններով պաճիշ գործողություններ իրականացներ, այլ պետք է նպաստեր համաճարակի կանխարգելմանը։ Եվ այո, իրավական քաղաքականությունը տարվել էր նրան, որ ոստիկանությունը հայտնել էր այս վիճակում, իր համար չկար կանոններ աշխատանքի, քաղաքացու համար անորոշություններ, մինչև հիմա դուք մեր վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում դիմակի տուգանելու համար չեք գտնի իրավախախտում, դիմակ բառը չկա ոչ մի տեղ գրած։ Գրած ընդհանրապես սահմանափակումները խախտելը, այսինքն կարող է օրինակ վաղ կառավարությունը որոշում ընդունել, որ մարդը առավոտյան ժամը 3-ին և 5-ին պարտադիր պետք է պատուանը բացի փակի։ Ծայրայի օրինակ եմ բերում, այստենց է, որտեվ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը թույլ է տալիս այդ պահանջը ամրագրել։ Մյուսը, կարևոր է նաև այն, որ մենք պետք է իրականում ճիշտ իմանանք, թե ինչ լիազորություններ ենք վերապահում ոստիկանությանը։ Օրինակ հարց բարձրացվեց, այո, լրատվամիջոցների, որ մուտք էին գործում, մի քանի տեղեր եղավ, ոստիկանությունը տուգանում էին։ Այդ լիազորությունը ինչու է վերապահվել ոստիկանությանը։ Ես հարտուկ արտա էր ձեկուցել էի հրապարակել, հարցեր առաջանում, չէ, բայց ոստիկանությունը ինչպես է մոնիտորինգ անում, ինչ ռեսուրսների հաշվին է մոնիտորինգ անում, կարողություններ չունի մասնագիտական, որ լրատվամիջոցի մոնիտորինգ անի, մի հատ էլ մուտք գործի լրատվամիջոց և տուգանի։ Այո, ես դա համարում եմ խնդրահարույց, և այդ ժամանակ իմ կար արտա էր ձեկույցը, որը լույս էր տես, որը ես հատուկ հրապարակել էի այդ ժամանակ։ Մյուսը համակարգային հարցերից է նաև ազատությունից զրկման սկզբնական պահին վերաբերող խնդիրը։ Տեսեք, ես այդքան ասում եմ, ազատությունից զրկման ամենասկզբնական փուլը ամենարիսկայինն է։ Եթե մենք այդ խախտումներ ենք թույլ տալիս, դա ազդելու է նաև հետագայի վրա։ Դա, եթե բերման ենթարկելու փուլում խախտումներ թույլ տվեցին, իրավապահ մարմինները պետք է իմանան, դա ազդելու է դա ազատությունից զրկման հետագա փուլերի վրա։ Եվ շատ է եղել, ես գնացել եմ, տեսել եմ ազատությունից զրկված մարդկանց, իրավապահ մարմիններին ասել եմ, որ խախտումները այնքան շատ են, որ ես վստահ եմ, այս մարդիկ ուղղակի ազատ են արձակվելու, որովհետև չի կարելի խախտումներ անել ազատությունից զրկման սկզբնական փուլերում։ Մարդկանց ոչ թե ձերբակալում են նրա համար, որ ապացույց ձեռք բերեն, այլ ապացույց են ձեռք բերում, նոր են ձերբակալում մարդկանց։ Սա կարևորագույն ամրագրում է, որ ուզում եմ անել։ Ժամկետային զինծառայողների հետ կապված Տիկին Սոֆիա Հովսեփյանը նշեց, ես կարևորում եմ այս հարցը, և ընտանիքների անդամները, ձեր նշած մեր զինվորների, իրենք դիմել են մեզ, մենք ես անպայման կընդունեմ իրենց և կքննարկենք այդ հարցերը։ Տիկին Սրբուհի Գրիգորյանը ներկայացրեց հարցեր, որոնք վերաբերում էին Սյունիքին։ Եվ բայց դուք մի քանի մի հարցի անդրադարձակ, որտեղ խոսեցիք իրար մեղադրելու դավաճան, ոչ դավաճան եւ այլն, ես այս դիսկուրսը բացարձակ անընդունելի եմ համարում։ Այս փոխադարձ մեղադրանքներով անընդունելի դիսկուրսը, որ ամբողջությամբ երկրորդական պլան է մղել մարդու իրավունքները։ Ամբողջությամբ դրա համար էլ լծված է ամբողջ սոցիալական ցանցերը ատելությամբ, վիրավորանքով ու հայհոյանքով։ Այո, երկրորդական պլան են մղվել, որ օրինակ մարդու իրավունքների խնդիրներ են լուրջ առաջացել Սյունիքի մարզում։ Օրինակ, մի քանի օր առաջ ադրբեջանական զինվորականները բերել խնածախ գյուղի վերևը, այո, իրենց դիրքն էին կառուցում, կամ էլ Հովիվի հետ կապված դեպքը։ Ես այստեղ նաև ուզում եմ ասել, որ մեր պետության արձագանքը համարում եմ անհամաչափ։ Մեր պետությունը պետք է ակտիվ արձագանքի այս խնդիրներին, պետք է ցույց տա աշխարհին, որ ինչ է տեղի ունենում, որովհետև իրականում Ադրբեջանը, ես այդքան ասեցի, տարածում է, որ ամեն ինչ հիանալի է, ամեն ինչ նորմալ է, մենք այստեղ տեղավորվում ենք, եկել ենք մեր դիրքերում նստելու ենք։ Բա
ուղիղ բտանգ չի սպառնում մեր բնակչությանը։ Հետևաբար ես կարծում եմ, մեր պետությունը պետք է կոշտացնի իր արձագանքները, խստացնի, համարժեք գնահատականները, ոչ թե ուղղակի բարերարի, այլ ուղղակի գնահատի իրավիճակը ինչպես որ կա։ Կարծում եմ, սա բխում է Հայաստանի քաղաքացու շահերից եւ Հայաստանի նաեւ պետության շահերից։ Մյուսը մի հա եւ մեկ եւս մեկ հարց։ Ես կարծում եմ, որ կարևոր նշանակություն ունի այն, որ պետական մարմինները նույնպես պետք է ինֆորմացիոն այս քաղաքականության մեջ իրենց դեր ունենան, սրա մասին ես կանդրադառնամ քիչ անց։ Հիմա ուղղակի անդրադառնամ թե Տիկին Սրբույի Գրիգորյանը, թե Թագուհի Թովմասյանը հարց բացածին կանանց թիրախավորման հետ կապված։ Այո, ես համաձայն եմ, կանայք թիրախավորում են, դա վատ է, նաև իրենց սերը թիրախավորելով մենք պետք է խթանենք կանանց մասնակցությունը քաղաքական կյանքում։ Ես խրախուսում եմ, ողջունում եմ այն բոլոր գործիչներին, ովքեր խրախուսում են կանանց մասնակցությունը, այո, եւ սա կանանց քաղաքական իրավունքների են առնչվող հարց է, եւ իմ ուշադրության նաեւ ներքո գտնվող կարևոր հարցերից է։ Պարոն Վլադիմիր Վարդանյանը խոսեց ռասիզմի մասին, քսենոֆոբիայի եւ այլն, ես համաձայն եմ, այո, մենք պետք է հենց այդ տեսանկյունից էլ ներկայացնենք ադրբեջանական իրական քաղաքականությունը եւ այդ տեսանկյունից անդրադառնանք մարդու իրավունքների բոլոր խնդիրներին, եւ ավելին, մենք պետք է աշխարհին ցույց տանք իրական մտադրությունները ադրբեջանական քաղաքականության։ Տիկին Լիլիթ Ստեփանյանի մի որոշ հարցերի անդրադարձա բարձրացրած, դպրոցների հետ կապված Տիկին Ստեփանյանը իրավացի հարցեր բարձրացրեց, մենք համատեղ նախապես է քննարկեցինք դրանք, կդիտարկենք համատեղ։ Հիմա ինչ վերաբերում է չափորոշիչներին, կրթական, Տիկին Ստեփանյան, դուք մեջբերեցիք ուսուցիչների քանակ եւ այլն, ես ասեմ ձեզ, որ իմ զեկույցում գրված է, որ նրանց մասնակցությունը ձևական է շատ դեպքերում ապահովվել, թե ուսուցիչների մասնակցությունը, թե այլ մասնակիցների։ Օրինակ, իմ զեկույցում հատուկ այս անգամ ուշադրություն է դարձված հայ արքելական եկեղեցու մասնակցությանը։ Ես խիստ քննադատության եմ ենթարկել կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը, որ պատշաճ մասնակցություն չի ապահովել հայ արքելական եկեղեցու համար, որտեղ ես խոսել եմ թե հայ արքելական եկեղեցու հետ ներկայացուցիչների պատասխանատուների, թե նաեւ մյուս մեր գործընկերների հետ, մասնակիցների հետ առհասարակ։ Եվ կարծում եմ անհրաժեշտ է նկատի ունենալ, որ ժողովրդավարական կարևորագույն պրոցեսը հենց ենթադրում է այդ մասնակցային, այդ կարևոր մասնակցությունը։ Տիկին Ազերի Բաղդասարյանը խոսեց գերիների հետ կապված, գիտեք, մենք շատ ենք այս հարցերը քննարկել, ես ուղղակի չկրկնվելու համար նշեմ, որ շարունակում են աշխատանքները CPT-ի հետ կապված, ես որևէ բան չեմ կարող ասել, դա արգելված է CPT-ի գործնական կանոններով, դուք գիտեք, կարծում եմ, ես ինչ աշխատանք եմ տանում, ամեն դեպքում ես չեմ կարող որևէ բան այստեղ հրապարակել։ Պարոն Տարոն Սիմոնյանը խոսեց կրթության իրավունքի հետ կապված եւ դարձյալ անդրադարձավ այն նախագծին, որը վերաբերում է բուհերի ինքնավարությանը։ Ես այդ նախագիծը համարում եմ հակասահմանադրական, դա այո, անհարգալից վերաբերմունք է ոչ միայն բուհերի նկատմամբ, եւ նաեւ սահմանափակում է նրանց իրա ինքնավարությունը, նաեւ կրթության իրավունքի մաս է, բայց նաեւ ստացվում է, որ ավելի բարձր իրավաբանական ուժ ունեցող ակտը վիճարկվում է սահմանադրական դատարանում, ավելի ցածր իրավաբանական ուժ ունեցող ակտով ավելի մեծ սահմանափակումներ նախատեսող կառավարության որոշումը նախաձեռնվում, որն էլ ընդունվում է առանց որևէ հանրային քննարկման, նույնիսկ հայտարարված հանրային քննարկումներից ավելի վաղ։ Մնացածը հայտարարել եմ ես, մեր նշեցի, որ մեր աշխատակազմում արդեն նախապատրաստում է դիմումը երկու հիմքում ունենալով, թե բովանդակային, թե ինցածակարգային մասերը։ Պարոն Արման Բաբաջանյանի ելույթի հետ կապված նշեմ, որ մարդու իրավունքներու ժողովրդավարությունը միանշանակ լրացնում են անվտանգության, այստեղ երկրորդ կարծիք չկա։ ԿԿՀ-ների հետ կապված էլ մենք բացարձակ մեծ ուշադրություն ենք դարձնում այս բոլոր հարցերին։ Ապա տեղեկատվությանը քիչ առանց կանդրադառնամ, նոյեմբերի 9-ի 10-ի բռնությունը ես մի անգամային դատապարտել եմ, քանիցս ասել եմ դրա մասին, եւ այո, մենք պետք է հիմա ակնկալենք իրավապահ մարմինների ակտիվ աշխատանքը, նաեւ դատարանների այդ հանցանքների բացահայտման եւ դրանց այդվում պատճառների քննության հարցում։ Պարոն Բագրատյանը զինվորների հետ խոսեց, մենք դրանք նույնպես կանդրադառնանք։ Շնորհակալ եմ պարոն Մարուկյանին կարևոր շեշտադրումների համար, քանի որ մենք այո ունեինք առաջին անգամ էինք մեր փորձը գործադրում։ Հիմա Տիկին Մարիա Կարապետյանին անդրադառնամ։ Տիկին Կարապետյան, ձեր ասածը բացահայտ կեղծիք է, փաստերի կեղծում է, որ դուք ուշադ վիրավորական է մարդու իրավունքների պաշտպանի սահմանադրական ինստիտուտի նկատմամբ, որպես կառավարող խմբակցության անունից ելույթ ունեցող անձի կողմից այդպիսի ուղերձներ հղելը։ Ես ասացի, որ ակ կարգավիճակը մենք ստացել ենք եւ անկաշկանդ գործում ենք միջազգային հավաստում, հատուկ ելույթումս նշեցի, նույնիսկ ուզում եմ, ես սպասում եմ, որ նման ելույթ կլինի կամ նման արձագանք, ուզում եմ 2-3 անգամ ելույթում շեշտեի, որ դա ստացել ենք մենք 2016
17-18 թվականների գործունեությունը գնահատելու համար։ Հետևաբար մարդու իրավունքների պաշտպանը միշտ է եղել անկաշկանդ, Տիկին Կարապետյան։ Եթե մարդու իրավունքների պաշտպանը անկաշկանդ չլիներ, 2018 թվականի ապրիլ-մայիս իրադարձությունների ժամանակ միջազգային բարձրադիր բոլոր ամբիոններից գնահատականների չէր արժանանա, այդվում Եվրոմիության կողմից, որ օրինակելի կառույց է մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը, այն առումով, թե ինչպես այլ երկրներում կարող է աշխատել հավաքների ազատության հարցում այս հաստատությունը և երկրում համերաշխություն հաստատելու հարցում։ Մյուսը այդ մեդիա տերորի մեջ եք մեղադրում մարդու իրավունքների պաշտպանին, Տիկին Կարապետյան, լուրջ եք ասում, բա ինչպես հասկանանք այն, որ մարդիկ պատերազմից հետո գտնվում էին տեղեկատվական բլոկադայի մեջ, պետությունը որդեգրել էր չափազանց սխալ քաղաքականություն, անընդհատ ասում էին, ոչ մի տեղի չի ունենում, ամեն ինչ նորմալ է, արդյունքում ամբողջը գալի լցվում էր ապա տեղեկատվությամբ, մարդիկ ապրում են սահմաններում, պետական սահմանում, մարդիկ ապրում են գյուղում, եկել են ադրբեջանական զինվորականները, շոկի մեջ են մարդիկ հայտնվում, պետությունը փոխանակել նրանց հետ աշխատի, ոչ միայն աշխատանքներ չի տանում, նաև հայտարարում է, թե ամեն ինչ նորմալ է։ Գիտեք ինչ կա, ես որևէ անգամ չեմ կապում ես հայկական ադրբեջանական, ընդհանրապես դա շատ արգահատելի շատ դիսկուրս է, որ միացնեն իրար եւ այլն։ Մենք պետք է հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացիները մի ուղղությամբ աշխատեն, ոչ թե փոխադարձ մեղադրեն, բայց գիտեք ինչ կա, Ադրբեջանի նպատակն է հիմա աշխարհին ասել, ամեն ինչ հիանալի է, ոչ մի խնդիր չկա, ինչ ա եղել, Հայաստանն էլ ամեն ինչ, իրանք էլ են ասում, որ ամեն ինչ նորմալ է, այդ Հայաստանից որտեղից եք լսել, որ բողոքեն։ Բա հետո պետությունը ոչ մի բան չի անում ու մեղադրում է մեդիա տերորի մեջ։ Հիմա ես ուզում հատուկ անդրադառնալ հանրային հեռուստատեսությանը։ Շատ դատապարտելի վարքագիծ է ցուցաբերում հանրային հեռուստատեսությունը, մենք հատուկ մոնիտորինգ ենք արել։ Իմ հայտարարությունները Սունիկի հետ կապված համարյա ոչ մի բան չեն լուսաբանում, ամբողջությամբ դարել են իշխանության մարմինների քարոզիչ։ Ես խիստ զգուշացնում եմ, հենց այս պահին այս ամբիոնից հանրային հեռուստատեսությանը որպես հանրային ֆինանսավորում ստացող մարմնի, որ նրանք անաչար ինֆորմացիա տրամադրող են եւ ոչ թե մարդու իրավունքների պաշտպանի տեղեկությունները աղավաղող են։ Նրանք պետք է իրականը տրամադրեն մարդկանց, առավելևս մարդիկ դիտում են, չէ՞, սահմաններում հանրային հեռուստատեսությունը։ Հանրային հեռուստատեսությունը նաեւ հայտարարել է, որ սկսում է մասնավոր լրատվական մի ալիք, ես ուզում եմ հատուկ ասել, ես դա վերցնելու եմ մոնիտորինգի տակ հատուկ, մանավանդ որ հանրային ֆինանսները հատկացվում, հասկանալու համար ինչ անաչառության աստիճանի է լուսաբանվում։ Եվ նորից զգուշացնում եմ, որ չփորձեն աղավաղել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հայտարարությունները։ Ձեր ելույթում կային բացահայտ մանիպուլատիվ հայտարարություններ, սահմանազտում, սահմանագծում եւ այլն։ Իսկ դուք ինչ գիտեք, որ մենք արտաքին գործերի նախարարության հետ չենք աշխատել։ Շատերին ոչ բարոյականությունը, ոչ էլ իրավական կաշկանդվածության սահմանները թույլ չեն տալիս ես անցնեմ գնահատականներ տամ քննարկումների։ Մենք ամեն օր ենք մեր գործընկերների հետ կապի մեջ։ Ես ողջ կոնյուկտուրան հասկանում եմ, Տիկին Կարապետյան, ես մի ամիտ չեմ, ես աշխատել եմ կառավարությունում, աշխատել եմ միջազգային կառույցներում, քաղաքացիական հասարակությունում, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում եմ աշխատում եւ միջազգային կառավարման խորհուրդների անդամ եմ։ Ես բաց այդ հասկանում եմ ինչ է տեղի ունենում, Տիկին Կարապետյան, ես որևէ քալ չեմ անում, որ կհակասի միջազգային մեր երկրի արտաքին քաղաքականությանը։ Ես ձեզ ասում եմ, ադրբեջանցիները սպառնում են ինֆորմացիա եմ տարածում, կադաստրային փաստաթղթեր ունեցող մեր բնակիչները զրկվել են իրենց հողատարածներից։ Դուք ինձ ասում եք, ամսի 15-ին ասել է սահմանազատում բառը, ամսի 17-ին ասել է սահմանագծում բառը։ Բա դա եղավ, դա Հայաստանի քաղաքացու իրավունքների պաշտպանությունն է։ Մենք գնացեք, մենք գնանք իրար հետ նայենք, էլի սահմանին ինչա կատարվում։ Դուք գնացել եք այդ Գորիսից Շուռնուխ կամ Կապանից ճակատային գնացող գյուղի հատվածը։ Հարց տվել եք, օրինակ ինչ կլինի, եթե ավտովթար տեղի ունենա, օրինակ Հայաստանի մեկ էլ ռուսական ավտոյի միջև։ Մեր քաղաքացուն կամ Հայաստանի ադրբեջանցին մերոնք նույնիս խորհուրդ են տալիս, ասում են, բան կամաց երթևեկի, որտեղ նրանք կմտածեն, թե սադրանքա։ Այստեղ մերոնց հարցը չի, անգարջ չփորձի որը մեկը քաղաքականացնի։ Մեր սահմանապահ զորքերն ու զինված ուժերը անձնուրաց հերոսական ծառայություն են կատարում։ Բայց օրինակ մի հատ ավտովթար եղավ, եկան ադրբեջանցիները, իրենց հատվածնա, չէ՞, դուք էլ ասում եք ձայն մի հանի, միջազգային կառույցներին էլ ես ձայն չեմ անում, որպեսզի չլսեն։ Ով է իրենց, այո, դուք եք ասում, մեդիա տերորին ես միացել։ Հիմա ես հարցը, մի րոպե, ես հարց եմ տալիս, մեր քաղաքացուն օրինակ գալու են բերմա ենթարկեն, ադրբեջանի քնչական մարմինները, տարածքային իրավազորություն է, ստացվում պետք է գան հարցաքննեն։ Ես արտարադատության նախարարությանը պաշտոնական նամակ եմ գրում, ասում ժողովուրդ ինչ է կարել, ոչ էլ հրապարակել եմ այդ նամակը, այ որ նա մանիպուլյացիա չլինի, այդ մարդիկ էլ չգիտեն ինչ ասել, իսկ այդ նման միջադեպ ամեն օր կարող է տեղի ունենալ։ Օրինակ դուք ձեզ կառավարող խմբակցության անդամ եք, հարց տվել եք, որ քաղաքացու այդ նման դեպք լինի, դուք ո՞նց եք գնալու նրա իրավունքները պաշտպանեք, կկարողանաք պաշտպանել, տանելու են ձերբակալեն որպես գերի դարձնեն, հա, ինչ է լինելու։ Սա շատ
կարևորագույն սկզբունքային հարց է։ Մենք պետք է ջուր չլցնենք Ադրբեջանի ջրաղացը, մեր ամեն բառը պետք է կշրադատված լինի, իսկ իմ բառը կշրադատված է։ Կարող եք հարցնել մեր բոլոր դեսպաններին։ Մեր բոլոր դեսպանների համար իմ հայտարարությունը, ուսումնեք դեսպաններ ունենք, որ անգամ չեն էլ իմ հետ խոսում այլևս։ Մի անգամից վերցնում են բլանկի վրա, ուղարկում են, դնում են միջազգային կառույցներին են ուղարկում։ Շատ վիրավորական, բացահայտ մանիպուլատիվ ելույթ էր ձեր ելույթը, որով փորձեցիք նսեմացնել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը, ավելին ստիպեցիք ինձ այս կերպ անդրադառնալ, ես չէի ուզում մտնել այս թեմաների մեջ, անցած անգամ էլ զսպեցի ինձ, բայց դուք հատուկ նորից դրա վրա շեշտադրում անեցիք, փորձեցիք օգտագործել իմ դեմ։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի համար կարևոր է արժանապատվությունը։ Եվ մի բան էլ, այդ հայոյանքներից եք խոսում, բա պաշտոնյաները տեսել եք ինչեր են անում, ես բոլոր ապացույցները ունեմ, հայոյանքներ են գրում, պաշտոնյաները, գրում են, լայքում են, բարձրացիչով պաշտոնյաները, դա անուղղակի բռնության տարածում է, հայո գլխավոր դատախազին գրել եմ, խնդրել եմ քրեական գործ հարուցի, ԱԱՑ տնօրենի հետ էլ խոսել եմ, խնդրել եմ հատուկ, այդ պաշտոնյաները պետք է ընդհանրապես պետական կառավարման համակարգի հետ կապ չունենան, նրանք որտեղից են եկել հայտնվել պետական համակարգում, կարող ենք ինձ ասել, ինչ գործունի շուկայի տեսչության վերահսկողության մարմնի աշխատակիցը սեռական հայոյանքա տալիս լրատվաբանում, համացանցում լրագրողի, կարող եք ասել։ Մյուս ես ուզում եմ նշել, որ գիտեք ինչ կա, արժանապատվությունը մարդու ամենաբարձրագույն արժեքն է, մարդու վիրավորել չի կարելի, ընդդիմությունը սխալ է անում, որ նրանք էլ ընդեղ են առիթից օգտվում, այդ երկու ֆեյքային բանակներն էլ չհաշված։ Ես ուզում եմ ավարտել և ասել, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի համար կարևորագույն նշանակություն ունեն նաև կարծրատիպերի հաղթահարումը, կարծրատիպեր թե պետական մարմինների մոտ, կարծրատիպեր թե քաղաքացիների շրջանում։ Ես որպես Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան ծառայում եմ Հայաստանի քաղաքացու շահի պաշտպանությանը, Հայաստանի պետականության պաշտպանությանը։ Ուզեմ շնորհակալություն հայտնել ազգային ժողովին, ուզեմ շնորհակալություն հայտնել իմ անձնակազմին, գիշեր ցերեկ սահմանափակ ռեսուրսներով, ընդամենը գերիների ու մի քանի այլ թեմաներ հանրային դաշտում քննարկվում են, բայց մենք չափազանց բաց այդ այլ հարցեր ենք քննարկում, եւ գերիների եւ անհետ կորածների բոլոր հարցերով, այնինչ որ մենք հրապարակում ենք, մի տոկոսն է երևի արած գործի, որ հրապարակում ենք, բազմաթիվ իշքան չենք հրապարակել։ Իմ անձնակազմը տարել է հերոսական ուղղակի ծառայություն, ես ուզում եմ բաց ճակատով ասել, որ իմ անձնակազմի նաև աշխատանքի շնորհիվ է, որ պրոֆեսիոնալ արդյունքների ենք հասել։ Եվ իհարկե ուզում եմ իմ հարգանքի խորին տուրքը մատուցել մեր այն բոլոր հայրենակիցներին, ովքեր հերոսական կրվով զոհվել են, նահատակվել են կամ վիրավորվել են այս պատերազմի ընթացքում։ Մենք պարտական ենք նրանց ողջ կյանքով։ Ես անգամ իմ աշխատակազմ չէի կարող մտնել, գիշեր ցերեկ այդ խոշտանգումների խոշտանգված դիակներ ու մասնատված մարմինները էի տեսնում, հետո մի կադրը 70 անգամ նայում էինք, որ մի հատ նորից վերլուծենք, հետո այդ մարդկանց ծնողների հետ նստում քննարկում էինք, իմանալով, որ իր տղան խոշտանգված զոհված է, բայց դու չպետք է իրան ասես, բայց պետք է հասկանաս հանգամանքները, այս է, որ կարևորագույն նշանակություն ունի, և մենք հաշվի ենք առնում նաև այս նրբությունները մեր աշխատանքում։ Շնորհակալություն։